Մեկ այլ ֆենոմենը դասերով պայմանավորված հղության արհեստական ընդդատումներն է, որ ՄԱԿ-ի բնակչության հիմնադրամի գործընկերներ տարիներ շարունակ խնդիրը բարձրացնեց, քայլերն արվեցին։ Այս այն խնդիրն է, որ նախընտրում են ծնողները, որպեսզի աղջիկ տղա երեխա ունենան, ի տարբերություն աղջիկ երեխա, ինչի երբ որ պատճառները հասցնում ես, բանատ օջախի ծուխ եւ այլն, հա, այդ չանդրադառնամ դրանց։ Արդյունքում մեր մոտ շատ ավելի շատ տղաներ են ծնվում, քան բնական այդ շեղվածությունն է։ Բնականը 105 տղա է ծնվում, 100 աղջիկա դիմաց։ Մեր մոտ 115 է, 100 աղջիկա դիմաց, եւ մարզերում էլ ովքեր որ դպրոցների հետ աշխատում են, կնկատեն, որ շատ դասարաններ կան, որտեղ հիմնականում տղաներ են կամ նույնիսկ միայն տղաներ են, աղջիկներ չկան, հա։ Այս շեղվածությունը մի քիչ դրական միտում գրանցել է եւ վերջի տարիներին նա կարողացել են ապահովել 110-100-ի, բայց այս տարիների ընթացքում, որ անընդհատ այդ շեղվածությունը եղել է, տեսեք, 0-ից 19 տարեկանների շրջանում մենք 48,000 ավել տղա ունենք ծնված, քան աղջիկ։ Եթե այդ նորմալ շեղվածությունը հանում ենք, մոտ 30,000 ավել տղա ունենք, որոնք էսա մտնում են արդեն ամուսնական տարիք եւ իրենք ամուսնական իրավունքներին իրոք սահմանափակվում է եւ այստեղ աղջիկների խնդիր են ունենալու։ Դու կարող ես դառնալ այն փոփոխությունը, որը ուզում ես տեսնել շուրջը։ Եթե նախաձեռնող ես ու նպատակասլաց, ունես ասելիք, գաղափարներ, որոնք ուզում ես կյանքի կոչել, ուրեմն հրավիրում ենք համագործակցության։ Բարեփոխումների աջակցության հանրային նախաձեռնությունը հարթակ է այն մարդկանց համար, որոնք տեսակով ստեղծող են եւ նախաձեռնող։ Անտարբեր չեն ու ձգտում են ակտիվ ներգրավվածություն ունենալ հանրային կյանքում։ Պատրաստ են լինել բարեփոխումների շարժիչ ուժը։ Փնտրում են համախոհներ իրենց գաղափարները իրագործելու համար։ Ցանկանում են գործնական գիտելիքներ ստանալ հաջողության հասած մարդկանց հետ անմիջական շփումների միջոցով։ Բարեփոխումների աջակցության հանրային նախաձեռնությունը քաղաքացիական ակտիվ ցանց է, որը քո համարձակ մտքերը դարձնում է արժեքավոր հանրային ծրագրեր եւ իրագործում դրանք։ Ակտիվ քաղաքացիների մեր թիմին միանալու համար լրացրու հարցաշարը եւ ուղարկիր մեզ։ Մենք կուսումնասիրենք այն ու կհրավիրենք ծանոթանալու կամ պարզապես զանգիր 093 19 93 19 093 19 93 19։ Մենք այն ենք, ինչ ստեղծում ենք։